Պետական գույքի կառավարման վարչությանը, վերջի հանձնարարականի հիման վրա ներկայացրել է պետական մասնակցության բարեկտրային կազմակերպությունների 13, 14, 15 տարեկան և 2016 թվականի առաջին կիսամյակի տվյալների հիման վրա իրականացված համատարած ֆինանսատնտեսական վիճակի դիտարկումները և վերլուծության արդյունքները։ Արդյունքում առանձնացվել է նշված ժամանակահատվածում 4 տարի, 3 տարի, 2 տարի և 1 տարի վնաս ձևավորված, ինչպես նաև գործունեություն չծավալած և շահույթ չձևավորված ընկերությունների ցանկերը։ Միաժամանակ կատարվել է վերլուծություն բոլոր այն պետական մասնակցության առևտրային կազմակերպությունների համար, որոնք նշված ժամանակահատվածում ձևավորել են համեմատաբար փոքր շահույթ, հիմքում ընդունելով ակտիվների շահույթաբերության գործակցի մեծությունը։ Հանձնարարվում է, այս տեղեկանքը մենք կուղարկենք բոլորին, հանձնարարում եմ համապատասխան հանրապետական գործադիր մարմիններին 20 օրյա ժամկետում ներկայացնել իրենց դիրքորոշումը ցանկում ընդգրկված ընկերությունների ծրագրերի առկայության և կառավարիչների գործունեության վերաբերյալ և այդ կազմակերպությունների հետագա գործունեությունը շարունակելու նպատակահարմարության վերաբերյալ։